Շնորհակալություն, Տիկին Մանասյան, իրականում երկու այսպես դրվագային հարց ունեմ որպես այդպիսի։ Ձեր տեխնատության քննարկման օրը հանձնաժողովի նիստում, հենց նույն օրը ազգային ժողովի դիմաց մի հասարակական կազմակերպություն ցույց էր անում, որի ընթացքում հնչել է ատելության խոսքի Հայաստանի Հանրապետության տարեկան դոզայի քառապատիկը երևի երբևէ հնչացի, մենակ այդ մի քանի ժամանոց ցույցի ընթացքում հնչել են մասնավորապես այսպիսի արտահայտություններ Նիկոլականներին, ենթադրաբար նկատի ունենալով վարչապետին սատարող քաղաքացիներին, պետք է մարմինները գլխիվայր կախել Հայաստանի Երևանի ծառերից, մարմինները գլխիվայր կախել։ Ու խոսքը չի գնացել իշխանության ներկայացուցիչների մասին որպես այդպիսի պաշտոնյաների մասին, այլ գնացել է սատարող քաղաքացիների մասին։ Ինչպես է գնահատում առհասարակ նման բնույթի խոսույթով ցույցերի անցկացումը, իմ գնահատականը, ես անձամբ ասեմ, իմ գնահատականն էնա, որ դա ֆաշիզմի դասական դրսևորում է որպես այդպիսի։ Եվ երկրորդ հարցը, ինչպես եք վերաբերվում, որ նմանատիպ ֆաշիստական խմբավորումների կողմից նրանց ներկայացուցիչները ընդդիմադիր քաղաքական գործիչների ձեռամբ բերվում են ազգային ժողով և ներկայացվում որպես ոչ ավել, ոչ պակաս MIP, թե արդյոք այստեղ հանրային պատասխանատվության տեսանկյունից ձեր գնահատականը ո՞րն է, չունեն արդյոք մարդիկ պատասխանատվություն որպես հասարակ ֆաշիստական խմբավորումների ներկայացուցիչներին, չբերեն, չհասցնեն Հայաստանի Հանրապետության ազգային ժողով և դեռ մի բան է, առաջադրեն մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու, ինչը ինքներենով ծաղրա և աբսուրդ ցանկացած իրեն հարգող իրավագիտակից քաղաքացու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան։ Ինչպես շեշտեցի սկզբանե, այլ հարցերի պատասխանելիս, կոնկրետ դեպքերի չանդրադառնալով, հատուկ մի անգամ էլ արձանագրեմ, որ բռնության քարոզը, ատելության խոսքը, դրանք ամենաբացասական երևույթներն են, որ ընդհանրապես կարող են լինել հասարակությունում, և ինչպես արդեն իսկ նշեցի, դրանք տոտալ առումով տանում են անհանդուրժողականության մթնոլորտի ձևավորմանը, հետևաբար մարդու իրավունքների պաշտպանության ամբողջ համակարգի ձևախեղմանը, և բոլոր իրավիճակներում, անկախ նրանից, թե դա որտեղ, երբ և ինչպես ում կողմից է տեղի ունեցել, դա պետք է բացառել։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի ընտրության այդ ամբողջ գործընթացին, քանի որ ես եւս այս գործընթացի մասնակից եմ, էթիկապես կոռեկտ չեմ համարի այլոց վերաբերյալ գնահատականներ հնչեցնելը, պարզապես մի կարևոր հանգամանք կընդգծեմ այստեղ, մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը, ինչպես արդեն իսկ նշեցի, ի տարբերություն շատ այլ պաշտոնների, որևէ քաղաքական ներգրավվածություն ենթադրող պաշտոն չէ, հետևաբար վերջինիս ընտրությանը եւս պետք է վերաբերվել շատ լուրջ, դա է պատճառը, որ գոյություն ունեն Վենետիկի հանձնաժողովի կողմից օրինակա ընդունված Վենետիկի սկզբունքներ կոչվող փաստաթուղթը և չափանիշները մարդու իրավունքների պաշտպանի ընտրության վերաբերյալ, որոնք հստակ արձանագրում են, թե ընդհանրապես ինչ տիպի և ինչ հատկանիշների բավարարող անձինք կարող են ներկայացվել մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում, թեկնածու և այլն, դրանք ընդհանրապես չեն ներառում կամ միգուցե չխառնեն ընդունելի համարում, հակառակ պարագայում մենք բնականաբար դարձյալ տեսանելիության մասին էի խոսում մեր պետության, սխալ տեսանելիության առջև կարող ենք կանգնել։ Շնորհակալ եմ։ Մի պաշտոն մենք կարողանանք դիտարկել, տեսակետը որն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, իրականում շատ կարևոր հարց էր այն տեսանկյունից, որ նաև կարող ենք ցույց տալ, թե ինչ տարբերություններ են առկա մեր պետության կամ մեր պետությունում ընդունելի մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի և այլ պետություններում առկա նշված ինստիտուտի առնչությամբ։ Կան երկրներ, որտեղ առանձին բնակավարներին վերաբերելի օմբուդսմենների ինստիտուտ կա, օրինակ երեխաների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող օմբուդսմենի ինստիտուտ, տնտեսական օմբուդսմեն և այլն և այլն, նաև ձեր կողմից հիշատակած ոլորտին վերաբերելի բնականաբար, սա տարբեր հանգամանքներով է պայմանավորված, հիմնականում առաջնահերթը նաև պետության ունեցած ռեսուրսների, հիմնականում առաջնահերթը նաև պետության ունեցած ռեսուրսների հետ կապված խնդիր է, հետևաբար շատ ավելի լայն քննարկման հարց կարող է բարձրացվել, միանշանակ եթե մենք մեզ կարողանանք թույլ տալ այդպիսի հնարավորություն, շատ ավելի մեծ ծավալով տարբեր ոլորտային օմբուդսմենների առկայությունը լավ ազդակ կարող է լինել, եթե ոչ, կարծում եմ
այս համատեքստում էլ հնարավոր է երաշխավորել իրավունքների պաշտպանությունը դժվարությամբ, որովհետև ռեսուրսները բնականաբար քիչ են, բայց ինչպես նշեցի, համագործակցելով բոլոր այլ իրավասու մարմինների, կառույցների և կազմակերպությունների հետ։ Շնորհակալ եմ։